Միրամ Լևինը News AM կորոնավիրուսով պայմանավորված իրադրության սրման դեպքում մեր քաղաքացիների մոտ արդեն իսկ հարցեր են առաջանալու մուտքի արտոնագրերի ժամկետների սպառման եւ երկարաձգման հետ կապված։ Արդյոք այս հարցերը դիտարկվել են եւ ինչքան են ձեռնարկում, որպեսզի մեր քաղաքացիները նոր խնդիրներ չունենան։ Պետք է նշեմ, որ ամեն երկիր կարգավորում է այդ մուտքի արտոնագրերը երկարաձգման հետ կապված, ես նկատի ունեմ արդ երկրները, հա։ Իշ այսինքն ձևերը տարբեր են, բայց փիլիսոփայությունը մեկ է։ Հիմնականում գրեթե բոլոր երկրներում մուտքի արտոնագրերը երկարաձգվում են, եթե դրանց ժամկետը սպառվել է, ապա պետք է դիմել տեղական իշխանություններին եւ ժամկետները երկարաձգելու համար։ Բայց դրանից առաջ կապվեք մեր դիվանագիտական ներկայացության հետ, կապվեք Հայաստանի Հանրապետության դեսպանության կամ հյուպատոսության կամ գլխավոր հյուպատոսության հետ, լինի դա Լոս Անջելես կամ լինի դա Մոսկվա։ Իրենք, եթե մեր դեսպանության աշխատակիցները, եթե չկարողանան անմիջապես օգնել, ապա վստահաբար կտան այն ճիշտ խորհուրդները, թե ինչպես այդ գործողությունը իրականացնել արագ եւ հասցեագրված։